Da ich ja nachher gekommen, mir ist immer was gehen lassen. Auch hat so mir Kach gehen lassen. Jeder in Ordnung. Charakterusgang, mir hat ich im Tomik stehst nicht. Jeder nicht durch. Mir Kach gehen lassen. Mir an alle, kommen wir nicht. Hazur Karake, Hazur. Hazur, mir Hazur, Gümretz in Erikin lassen. Was was Baba mir kachkin mir Jorgenstein. Da ich schon haben ich schon paar nem kenna. Madam Kümris das Semeli ist Kümr war kenatsi war Madam Kümris. Karak mets humori Nistukatsi aguhatsi Tsovtsi tsagi lempol serdi Udo khmokh laftagiki Tengos mengos kenatsneri Duduk zurni u faytoni Miak kentron vogj ashkhari Khurteg abrokh martik hami Nakhonzinga hastat mezi Tsodos pakhta inch'ch berav Dagataran megis kakhki Ashukh chivan Helene chidemov urdits ege mezi het kuse votkatse tsob chses khelkin ashe Gusan sheran yerkdasa im siruner nik negena chidemov urdits ege sirdu hoki kuse kere Igit yarat kharovele Համիտ մադաղելի երկե, բարավ երը փոշմնել է, որ շատ է թանք վայտե չիդեմ։ Վարբետ ավոն նորից է եգել, կախքին շատ է կարոցը, արպաճայում կուտ է խմ է, կարոցիրդը կհովցն է, ծոնիկ էլ շիրազն է, ավսոս քիչըմ տխուր է, գուսեր տա անին տեսնի, կարոտնարնի ու նոր մեռնի։ Դունիմ քաղաք մեծ հումորի Նիստուկացի աղուհացի Ղուրբան եղնիմ հող ու ջրիտ Կանչուղ գերող սուրբ քարերի Հմի կուսեմ լուսաբացին Հիշեմ մեկ-մեկ մեր պաբերին Ու քոճագենց ոսկե գոդին Ուրում հագոն հերվիս թողքա Երդ ամարնիմ կերուժավա Վաճառական ճերմակ համոն Լավ շորըմ տա երտամ կինո, կամ էլ ուստա կևոմ կանչեն, դանակ մգրատ տանիմ սրեն։ Հուսեմ էլ իմ կայնիմ մոստին, վերից նայմ ծորի մայլին, մետնիմ յոտ վեր գեգեղեցի, կավոր պրնեմ տանավարի, հուսեմ մետնիմ մեր փոշի սատ, նարդով կերեմ սաղին, հատ-հատ, հուսեմ ալվեմ թապեմ փոշին, ու խելվլամ յարիս տոշին, Երկու ֆայտոն զանի տենեմ, յարիս մայլեն շախա ենեմ, իմ Գյումրի ջան, ցավը տանիմ, էլ ինչ կուզես սա ենեմ, ոնես նեգավ արպաչայից, բան չեր մնաց է Իրանից, ծոտպես էլ խմել կեղնի, սաղ քաղաքն ես հանե ոդի, եղա չեղաց տոլբեկը, գլուխդ կող տվիր վարի, հլը հիշե, լավ եմ հիշե, Թե ուստա կարոն ինչ կսեր, տան մեջտոր ծիծաղ չեղներ, տունը հինքից սաղ կվարեր, հլաշ է, են մեր մեկոն մարսի վերա կյալակ ուտ է, ծոնդեղից էլ ձերկով կեն է, խելար սարկիս խելոք մնա, աբասի մաբասի չկա, թե կուզես լավություն Թող պաս մեկոն հեմի կուկա, տես իմ թակըմ լավ թող կուտա։ Ես Գյումրվա հումոր նորկա, ես ուդել խեմել նորկա, թե ինֆակտը, թե ինսուլտը, ես գիտեմ թե տույդույն է։ Չոպուր սուր են, ջեղեր խաչիկ, մեր նգարիչ աղպեր կուժիկ, խինգելուն արդեն հոտ է կեմե, ծո ինչ է կտպես թտված նստե։ Հարսխանում ճան գործի դաշ է,
իզուր տեղը սիրտի մաշ է, կարտոլ, մարտոլ, ինչ կա, չկա, դիր մեկ էլ իս լավ եմ խաշ է, կյոշեքն էլ տես, թե ինչ կա, բերսաղ լծրու սեղնի վրա, սևցով նիշկան խորուն գեղնի, արպաճայի համը չունի, Վոլգա գետը ուր էլ հոսի, արպաճային էլ չի ասնի, այդ որ համար կսեմ էլի, իմ Գյումրի ջան խնդալի, ով կուզե իրան լավը զգամ, թող են ցամի Գյումրի կամ, ես աշխարում մի քաղաք կա, մեր Գյումրին է, ուրիշ չկա,